Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում նույն տապանն է, սա 2023 թվականի մեր առաջին հաղորդումն է, ուզում եմ բոլորից շնորհավորել նոր տարվա կապակցությամբ և մաղթել մեզ բոլորիս, որ այս տարին լինի մեր կազմակերպման, ինքնակազմակերպման, ընդվզման և մարտահրավերներին արժանապատիվ պատասխան տալու տարի։ Այլապես իմաստազրկվում է մեր գոյությունը այս աշխարհի վրա, որովհետև առանց արժանապատվության հնարավոր չէ ապրել, իսկ այն մարդիկ, ովքեր կարծում են, որ կարելի է ապրել նաև այսպես, ես կարծում եմ չարաչար սխալվում են, կգա ժամանակը և իրենք ևս կհամոզվեն, որ առանց սեփական արժանապատվության ապրելը ոչինչ չարժի։ Այս տարվա մեր առաջին հաղորդումը մենք որոշեցինք սկսել պարոն Փիլոսյանին հրավիրելով մեր եթեր, հայտնի բժիշկ, հասարակական գործիչ պարոն Փիլոսյանին, և ես կարծում եմ, որ սա ճիշտ ընտրություն է, որովհետև պարոն Փիլոսյանը միշտ էլ զարմացրել է մեզ իր ուրույն մոտեցման հարցերին, որովհետև շատ հաճախ այս ինֆորմացիոն հոսքերի մեջ այդ պարզ ճշմարտությունները, որ կարծես թե երեխան էլ կհասկանար, մենք դադարում ենք տեսնել, դադարում ենք հասկանալ, և իշնորիվ պարոն Փիլոսյանի շատ-շատ հարցեր ընկնում են իրենց տեղը։ Ողջունում եմ պարոն Փիլոսյան, և լսում ենք ձեզ։ Շնորհավոր նոր տարի, հայ ժողովուրդ, Նոյան Տապանի ու Կնդիրներ, շնորհավոր նոր տարի, շնորհավոր Սուրբ Ծնունդ։ Նախ ես կուզեի ասել, որ ամենևին իմ մտքով չի անցնում Հայաստանի մասին մտածելը, ամենևին իմ մտքով չի անցնում Արցախի մասին մտածելը, Սփյուռքի մասին, իրոք չի անցնում, ասեք ես ինչ տարօրինակ սկիզբ է նոր տարվա շնորհավորանքի և Սուրբ Ծնունդից հետո։ Քանի ես, Վաղարշակ Փիլոսյանս, իմ ոգեղենեությունը, իմ երկրորդ ծնունդը չեմ ապրել, ես արժանի չեմ Հայաստանի և Արցախի մասին խոսելուց։ Ինչ են շնակում երկրորդ ծնունդ։ Փաստացի սա մի ծնունդը գիտենք, որ ծնվում ենք և գրմեցնեն ջանվկայական, սա մարմնական ծնունդն է, ինչպես Քրիստոսն է ասում, մի տարիք է գալիս և ուզում ես, որ դու մենակ մարմին չես, դու մենակ զգացմունք չես, դու մենակ խելք, միտք չես, դու հոգի ես։ Այ հենց որ դու զգացիր, որ դու հոգի ես, որ դու ոգեղեն ես, այդ երկրորդ ծնունդը, որ եղավ, ես կուզեի դրանից հետո խոսել Հայաստանի, Սփյուռքի և ընդհանրապես Արցախի հարցերի մասին։ Հարգելի ունկնդիրներ, հետաքրքիր ծրագիր պատրաստեցի, ինքս ինձի տրամադրելով, որովհետև ամեն մեկս ի վերջո հայդատի զինվոր ենք, բայց հայդատ չի նշանակում կալաշնիկով առու վազի, հայդատ նշանակում են մեր ինքդ քեզ կարգի բեր, դանդաղ խոսել կարողանում ես, ճղայնանալը թախտահարել կարողանում ես, ագահությունը կարողանում ես զսպել, կարող ես ժլատությունը թախտահարես, կարող ես նախանձդ վերացնես, մեծամտությունից հրաժարվես, կարող ես խանդը թախտահարես, կարող ես թե չէ, այն առատները, որոնք քրիստոնեության մեջ ընդունված են, մինչև դրանց վրա ուշադրություն չես դնում, մինչև դու դրանց վրա չես աշխատում, դա չի ստացվում, դու չես դառնում, կանք մարդ ենք, ունենք մեր ծննդյան վկայականները։ Ամբողջացնեմ այս միտքը, ես կուզեմ Հայաստանի, Արցախի և ընդհանուր հայության հարցերով զբաղվել որպես հայդատի զինվոր, որպես հայդատի մարդիկ, եթե ես ինքս երկրորդ ծնունդ եմ ապրել, այսինքն ես եթե մկրտվել եմ, երկրորդ ծնունդը դա է։ Տիգրան ջան, շատ հետաքրքիր փուլի է հասել հայ ազգը, ես նույնպես դա գիտակցում եմ, վերջերս շփումներ շատ եղավ, նաև հետևում եմ Նոյան Տապանում հոյակապ մասնագետների, որոնց դուք բերում եք և որոնք ներկայացնում են ազգային հարցեր այնքան պարզ ձևով իրենց տեսակետից, որ ես էլ եկա իմ որոշ եզրակացությունների, մի քանիսը այսօր
կմեկնաբանենք։ Առաջինը նաե որ երբ է Հայաստանի կառավարությունը օգտագործելու հայդատ եզրը։ Երբ է Հայաստանի կառավարությունը օգտագործելու հայկական հարց եզրը կատեգորիան։ Ես չեմ լսի, եթե լսել եք, մեկը դից ասեք։ Առանձին մարդիկ ասում են, կան նաև գրքեր ունենք, նայեք ստեղ։ Հանրագիտարանը ցավոք սրտի Հայաստանի կառավարությունը չեմ ուզում քննադատել իրենց, բայց գոնե օգտագործեք, որովհետև այնտեղից է երևում, որ դու չես ղեկավարում, հայկական հարց կա, հայկական հարցի շղթայի մեջ մենք բոլորս մի օղակ ենք, եւ այսօրվա որևէ մեկի սպարտությունը, որևէ ճակատի նահանջը ամեն մեկիս նահանջն է։ Այս առումով նոր հարց է ծագում, որը նույնպես վերջի մեկ ամսվա մեջ էի մոտ առաջացել, խոսելով Մոսկվայում Լենին Աթաթուրք պայմանագրի իրավականության հարցը ստուգող Կեմերովոյի մարզի իրավաբան Գրիգորի Անտոնով Միրզախանյանի հետ հեռախոսային զրույցները, որը ես աչքս բացեց, որ մենք իսկապես, արի իմ վրա խոսեմ, իմ մասին խոսեմ, ես տգետեմ։ Նա, ով չի օգտագործում այն ճանապարհը, որ իրավաբան Անտոնով Միրզախանյանն է օգտագործում, նա տգետ է։ Ես դրանցից համար առաջինը։ Մամ միջապես մի հարց ուննում, մենք վազում ենք դրա քաղաքական կողմին, վազում ենք դրա, այսպես կոչված, շահային կողմին, աթոռ գրավելու կողմին, իշխանավորական կողմին։ Հարցերը ունեն 21-րդ դարում իրավական ձևակերպման անհրաժեշտություն, և աչքերս լույս, ամենամեծ նվերը հայ դատի, հայ ազգի համար, դա Անտոնով Միրզախանյանի խմբի կողմից այդ քաչությունն արած Ռուսաստանում, որի շփոթմունքը մենք տեսնում ենք, ապակողմնորոշում ակնհայտ է, բայց ինչ անենք, մենք կախված ենք նրանից, որովհետև հարևան ենք։ Իսկ դուրս չի գալիս իրեն քայլերը, բայց որ նայում եմ ով է մեր արևելքում եւ արևմուտքում, այդ բացական ուժերի մոտ ինքը էլի տանելի է։ Ուրախ լուր ստացած իրավաբան Անտոնովից, Գյորգի Միրզախանյանից, որ Մոսկվայի Պրեսնենսկայա դադարանը հունվարի 10-ից նախատեսել է արդեն դատական որոշումը, օրինական է արդյոք Լենին Աթաթուրք պայմանագիրը, թե ոչ, այն պայմանագիրը, որով այսօր Հայաստանի եւ Ադրբեջանի, Հայաստանի եւ Թուրքիայի, Հայաստանի եւ Վրաստանի սահմաններն են գծված։ Տեր Աստված օգնի Լավրովին, որը քարտեզ տալիս է, բայց պայմանագիրը չի տալիս, որով այդ քարտեզը գծված է։ Տեր Աստված օգնի Պուտինին, հասկանա, որ Էրդողան ամեն անգամ Մոսկվայից, որ վերադառնում է ուրախ-ուրախ, ոչ թե նրա համար, որ ինքը հարցերը լուծե, որ ինքը Պուտինին շատ է սիրում, կամ Պուտինը իրեն, կամ այնտեղ առևտրական հարցեր են լուծում, որոշ նաև զինվորական, Էրդողանը ամեն անգամ, հենց որ վերադառնում է Մոսկվայից, ինքը իրեն ասում է, փառք Աստծո, հայկական հարցը այսօր էլ չբարձրացավ։ Եվ մեր ռուս ազգի, մեր մեծ եղբոր ղեկավարը կարծում է, թե իրեն տեսնելուց է ուրախ։ Ինչից է վախենում, ինչից է վախենում Էրդողանը, հայկական հարցից։ Հայկական հարցը չի լուծված։ Թուրքիան պարտավոր է մեզ եւ դրամական, եւ հողային, եւ բարոյական գծով։ Եվ մի բան էլ, Թուրքիայի հանդեպ հարգելի հայ ժողովուրդ, ձեր նոր տանի շնորհավոր մեկ անգամ եւս, ձեր սուրբ ծնունդը շնորհավոր մեկ անգամ եւս, Թուրքիան այսօր Թուրքիա չի, թուրք չի, այնտեղ միլիոնավոր հայեր կան։ Իմ եւ քո հորողբոր տղաներն ու պապի աղբոր թոռները, քերիների երեխաները եւ մորակուները կորած, մոլորած, այսպես կոչված քաղաքակրթությունը քանդելու ժամանակ եղեռնից հետո կատարած արհավիրքները, մենք դրանց այսօր կանդրադառնանք։ Դրա համար Թուրքիան լսելով գիտեք, որ ես չի ուզնա Թուրքիան քանդվեր, որտեղ այնտեղ շատ հայեր կան, իրենք էլ շատ լավ թուրքեր կան այնտեղ, բայց իրավական դաշտում Լենինի գալուց հետո
Նույնիսկ նրա գնալուց հետո իրավական դաշտը դատարկ է։ Իրավական դաշտում չեն ունեցել քաղաքական հասունություն, իրավաբանական հասունություն, չնայած փորձեր արվել են։ Մեզ թվում է, թե թուրքը չգիտի, որ ինքը մեզ պարտք է 19 բիլիոն ֆրանկ Փարիզի վիճաժողովում դրված է Թուրքիայի վրա, նա մեզ պիտի վճարի տոննաներով ոսկի, որով Թուրքիան ուղարկել է Գերմանիա, այնտեղից գնացել է Անգլիա և Ամերիկա, դրանց հետևանգնող է պետք։ Մի քանի հայ իրավաբաններ Լոս Անջելոսում դատ բացեցին այսպես կոչված կյանքի ապահովագրության տիղերնի ժամանակ զոհված հայերի համար 30 միլիոն դոլար փող դուրս եկավ, այնտեղ միլիարդներ կան։ Սկսենք առաջինից, որ հայդատի զինվորները պարտավոր են մինչև Հայաստանի մասին մտածելը, մինչև Արցախի մասին մտածելը սովորեն իրենք երկրորդ ծնունդ ապրեն, առանց երկունքի ծնունդ չկա։ Այդ երկունքը նաև որ դու քո սովորությունները, ճղայնությունը, ագահությունը, նախանձը, ժլատությունը, մեծամտությունը, խանդը, վրեժխնդրությունը կարողանում ես հաղթահարել։ Մի խորհուրդ, ինչ որ խոսում ես, դանդաղ խոսի, որպեսզի բարերը ճիշտ տնես, որպեսզի հանգարց հուզական կողմդ չարևանգի, չհափշտակի քո իմաստային կողմին։ Տիգրան ջան, առաջի սլայդը հերթով գնանք, ես կասեմ, որը փոխես, որովհետև մոտ 40 սահիկա հետաքրքիր է ստացվելու և գլխավորն ենք այսօր խոսելու ենք, որ Լաչինի միջանցքը բացողը պետք է լինի Ամերիկա հայը։ Հարցերը մակում դնողը պետք լինի և Ամերիկա հայը, և Ֆրանսիա հայը։ Տաստված Մոսկվա հայերին, այն ակադեմիկոսներին, պրոֆեսորներին, որոնք հոյակապ ելույթներ են ունենում ռուսական հեռուստատեսությամբ, տաստված իրենց էլ խելք, որ իրենք կարողանան ասել Ռուսաստան, մեր շնորհիվ ես դու այնտեղ, Էրդողանը ուրախ է քեզի տեսնելուց, որովհետև դու մեզ անտեսում ես։ Ես գիտեմ, չես թողնի մեզ ոչինչ չասնեն, բայց ինչքան մենք այնտեղ չլնենք, Էրդողանի հետ ինքը յոլա կգնա։ Առաջի սլայդը խնդրեմ։ Տիգրան ջան, ես ցույց տամ, թե դուք ինչպես անենք։ Երևի դուք պիտի ցույց տաք, որովհետև մեզ մոտ տեխնիկական խնդիր կա, մենք աշխատում ենք լուծել, դեռ չեն լուծել։ Դուք կարդացեք պարզապես լայդը, պետք չի ցույց տալ և մեկնաբանեք այն։ Անգիր հիշում եմ, նկարները եթե դրվի, ասենք, կոնկրետ առաջին նկարը դրել եմ, որ մենք այնպիսի վատ ժամանակներ ենք ունեցել 16-րդ դարում, որ Շահաբասը, որ եկել է, որոշել է Էջմիածնի մեր եկեղեցին մայր տաճարը տանել Պարսկաստան ժողովրդին տանելով հանդերձ, հահերը որպիսի դա չանեն, Էջմիածնի տաճարի գմբեթի տակը քանդակել են Շահ Աբասի քանդակը։ Եվ երբ որ ինքը հետ է գալիս, ինչու չտարակ այս եկեղեցին, ես ձեզ հրամայել եմ, հայրը ցույց են տալիս իր քանդակը, որտեղ իր բեխերից ինքը իրեն ճանաչում է, և ասում որ ինչպես քանդեն, քո նկարն է այնտեղ։ Պատկերացրեք, սա այնպիսի մի վիճակ եղի, ոնց որ մենք բռնենք Էրդողանին քանդակենք այնտեղ։ Սա մի վիճակ է, երբ որ բռնենք Ալիևին քանդակենք։ Ծանր է, ես ծանր բաներ եմ ասում, բայց մեր նախնիները կարողացել են սա ուտալ, հանդուրժել, որ կարողանան գոյատևել։ Դաժան է եղել անցյալը, եթե հայկական եկեղեցու, որը քրիստոնյական եկեղեցիներից առաջիններից մեկն է, իր գմբեթի տակ ունի մուսուլմանական երկրի շահին շահի քանդակը, սա ցույց է տալիս, որ ճկունության տեղ է եղել դիմագրավելու և գոյատևելու համար։ Հայերս դժվարությամբ ենք այս մտքերը զիջելը, ներելը, նույնիսկ պարտությունը տանում, որտեղ եթե ընդունում ես, որ պարտությունը տարել ես, իշիր, հերոսը երբեք պարտված չի, եթե ինքը չի հաշտվել պարտության մտքի հետ, եթե ինքը իր ուշադրությունը տանում է իր այն կողմերի վրա, որը բերեց պարտությանը։ Եվ մի փոքրիկ խնդրանք, այո, սա է, վերևում սա Էջմիածնի մայր տաճարի ամենագմբեթի ներքևն է, այդ քառակուսին, որ կա, այդ բեխերը տեսնում եք, սա
Շահ Աբասի պատկերն է, որ դրել են իրենց եկեղեցու ամենաերևացող տեղը աման, մենակ չքանդես, չտանես։ Բայց Շահ Աբասը, որ գնաց Իսֆահան, այնտեղ իհարկե հայկական եկեղեցի կառուցեց։ Հաջորդը ես այս նկարը դրեցի, որովհետև չմոռանանք, մենք Շուշի կորցրեցինք, Ղազանչոցը կորավ, Դադիվան կանցավ իրենց, տասնյակ հարյուրավոր գյուղեր են թալավում, հիշենք, սա հայ աստվածների դամբարանն է Նեմրութ Սարում, սա մենք կորցրել ենք 100 տարի առաջ, այնպես որ չկարծենք, թե ամեն ինչ կորած է, սրանք կան, թուրքը սրանից փող է աշխատում, Անահիտ Աստվածուն եք տեսնում, Արամազդին եք տեսնում, Վահագնին եք տեսնում, մեր գերբի վրա եղած ամենածախ կողմում Արծիվը և Այրուծը, նման փաստեր տեսնելուց, նման իրականության հետ հպվելուց, մեզ էի մենակ մի բան է մնում, ինչ անեմ, որ քաղաքակրթություն ստեղծած նախնիներիս պատվավոր շարունակողը լինեմ ես։ Ամեն հայս այս հարցը պետք է մեզ տանք, որովհետև բոլորս հայդատի զինվորներ ենք, հարգելի Վահակ, հարգելի Անահիտ, հարգելի Անտիոք II, նույն կրկնողությունը Նեմրութ Սարի, այն բլուրը, որ տեսնու եք հետևում կրկնօրինակել են սրանք, մեր աստվածներն այնտեղ են, էլի լավ է, որ մենք դիմանում ենք աստվածները, քո թշնամու տարածքում թողնելով։ Հարգանքցեսի, Հայոց Աստվածներ, ձեր ոգին շարունակվում է իրենց ուժեղացնող և ազգային միասնության գնացող հայերի, հայդատի զինվորների շնորհիվ։ Հաջորդը, սա ուղղակի ճարտարապետության մի գեղեցիկ կոթող է, աղթամարը 180 քանդակներով, թուրքերը ինձի թողեցին ներս մտնեմ, ասելով, որ սա եկեղեցի չի, սա քիլիսադագիլ մյուզեյում։ Նույն ձևի միջայլ ռուս այդպես արե մեր Սաբոր Վասիլա Բլաժենոյի մեջի Սուրբ Գրգորլուսը ոչ եկեղեցին, որտեղ դու մտնում ես որպես թանգարան, ոչ որպես եկեղեցի։ Մերնը թուրքերն են զգացել, որ Սապրի Պավիչ նայած տվյալներով քուրդերն են միջամտել, որ ինչու է քանդում, որոշել էին անել։ Մերն է, այնտեղ է, մենք շատ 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 գանձեր ունենք, որին տիրանալը յուրահատուկ արվեստ է, պատմության մեջ չկա այդպիսի ազգ, որ մեր նման օրուսներ ունենա և այսպիսի հզոր ուժեր, հայդատի զինվորներ, որոնք ճամփան պիտի գտնեն, ինչպես է սա վերադառնալու ստեղծողների թորներին։ Հաջորդը խնդրեմ, Մհերի դուռը, ես հատուկ դրեցի սա, որ Մհերը նեղացած է ներս մտել, Քուրգի Ջալալի հետ միասին սպասում է, որ այնտեղ պետք է կարուցորենը դառնա պոպոկի նման, այնտեղ պետք է հոնի նման դուրս գա, ինքը նեղացել է ժողովրդից, սա շատ հետաքրքիր է, այդ նեղացկությունը մենք պահել ենք, կներես Մհեր ջան, շատ կներես, մենք նեղանալով առաջ գնալ չենք կարող, հարգում եմ, մեր պապերը, տատերը քեզ հորինել են, տվել են, ստեղծել են որպես դյուցազն, մենք պետք է այդ գծիցը հրաժարվենք մյուս գծերը շարունակելով։ Սա մեր նկարն է, Վանից մի քիչ դուրս ես գալիս, սեպագիր արձանագրությունները կողքն են, սա Մհերի դուռն է։ Շնորհավոր նոր տարիդ, Մհեր ջան, հաջորդը խնդրեմ, ես մի միտ գրեցի, որին ինքս հլը պատրաստ չեմ, ես չգիտեմ դուք պատրաստ եք թե չէ, խոկելու արվեստով զբաղվելուց Պատանջելի անունով հնդիկ իմաստունը այսպիսի միտք է արտահայտել, թշնամուն զինաթափելու երկու օրենք կա, առաջին, սեր ու հարգանք իր նկատմամբ, բժիշկ Վաղարշակ Փիլոսյան, դու պատրաստ ես արևելքի և արևմուտքի հարևան երկրների հանդեպ սեր ու հարգանք տածելու, գիտակցում եմ, ուզում էլ եմ, հլը չեմ կարող, դեմ հանդիպենք ցույց կտամ, ճիկ կանեմ,
բայց էլ պատրաստ չեմ։ Երկրորդ, ոչ մի բացասական միտք իր մասին քո գլխում, դա ինչ է նշանակում։ Ալիևի Ադրբեջանի, Էրդողանի և Թուրքիայի մասին, Թալյաթի և մյուս մարդակերների մասին բացական միտք քո գլխում թույլ չտաս։ Բժիշկ Վարդան Փիլոսյան, դու պատրաստ ես թե չէ սրանից ավելի խոր իմաստություն թշնամուն հաղթելու, երբ ինքդ քեզ ես հաղթում քո ատելությունը, քո զայրույթը, որպիսի մեջից սեր և հարգանք գտած, ինքն էլ է մարդ, բայց ինքը չի հասկացել, որ գազանային է, վայրենի է, տափաստանի խուժան է, նկարվում է այնպիսի պատկերների առաջ զինվորների երկաթյա գլխարկների շլեմների, ինչպես Լենք Թեմուրն է կտրել տվել Իսվահանի կողմերը, երբ 100,000 հոգուս բուր կառուցեցին, որովհետև նրանք դիմադրել են իրեն։ Չի հասկանում այդ մարդը։ Ուրեմն ես պատրաստ եմ սեր ու հարգանք հարևանի նկատմամբ և բացասական մտքերը իր մասին իմ գլխում կանգնեցնեմ, մի քիչ եթե օգնեմ նաև իրեն, ինքը հասկանա իր մարդկային էությունը, իր ոգեկան էությունը։ Ցավոք մենք այնտեղ չենք, նա մարզանները որոշել են մեծ ինք սերն ու հարգանքի իր նկատմամբ և բացական մտքերի բացասել է իմ մտքում, իմ գլխում, ես ուզում եմ, որ ժամանակը չի հասել, բայց եթե վաղը կամ նույնիսկ հիմա ազգիս և հայրենիքիս փրկելու համար ես պիտի սա անեմ, ես ամբողջ ուժերս կդնեմ սրա վրա, բայց ես ուզում եմ, որ դաշտը այնտեղ չի։ Այս օրենքները, Պատանջելին ասում է, խորհուրդներ չեն, սա իմ միջալոց վերաբերվում է մարդկանց, հայերին, ինձ, ձեզ, եթե որևէ մեկից նեղացել ես, վիրավորվել ես, ատում ես և այլն, նրան շահելու, տիրելու ճանապարհը երկուսն է, սեր ու հարգանք իր նկատմամբ և ոչ մի բացական միտք իր մասին քո գլխում, դու ես տուշում։ Բացական միտքը ավելի հեշտ է, սերը պիտի ստացվի։ Հաջորդը, հաջորդ խնդրը, նոր տարվա օրով կոչ եմ անում, ուղակի կոչ եմ անում հայերին, այս նկարը հիշեք, Միքայել հետ, նախկին նկարը խնդրեմ, հարգելի հայեր, մենք ադելիքներ ունենք, մենք երախտագ ետ ժողովուրդ ենք և դուք տեսնում եք 10 հոգու, ես իրեն չեմ ճանաչել, նստացների ձախից առաջինը Մորգենտաուն է, որ ուղակի խոստովանում է, որ Թուրքա Հայաստանի 2.5 միլիոն հայերի պահպանելը վերցնում է իր վրա կամավոր, հրեա է, շատ բացական բաներ ենք լսել հրեաների մասին, Մորգենթաուն է գործի գցել այն մեխանիզմը, որ 1 միլիոն հայ է փրկվել։ Նստածների ձախից երկրորդը, այս մարդու անունը պետք է հիշենք բոլոր հայերս, Cleveland Dutch։ Երրորդը Dutton, չորորդը Բարթն։ Cleveland Dutch-ը առաջի ամերիկացին է, 60,000 դոլարի չեքը գրող, երեք ամիս հետո (1915 թվական) սեպտեմբեր մինչև դեկտեմբեր, ևս 40,000։ Դաջի աջ կողմում նստած է Ջեյմս Բարթնը։ Բարթնի գիրքը իմ սեղանին է, հայերի օգնության, 1930 թվականի իր գրքով եմ
եւ այս նկարը այնտեղից է վերցված։ Սրանք միլիոնատերներ են։ Ամենաաճը Սամուել Դատթոն վերևի շարքում, հիշենք անունները, Սուրբ Ծննդի օրն է գալիս հայկական, հայկական նոր տարին է գալիս, Ալեքսանդր Համբլ Ձախից, Հարլդ Հաչ, երկրորդը, ավելի բոյով է, Ստենլի Վայթ, երրորդը, Վիլյամ Փիթ, չորրորդը, Էդվին Բերկլի, ավելի բոյով թուղթը ձեռքը, եւ ամենավերջին աջ կողմում Չարլզ Վիկլի։ Ինչու այս նկարը կարևոր։ 130 միլիոն դոլար իրենք եւ իրենց միջոցով տեղափոխվել է Թուրքա Հայաստան, Սիրիա, Լիբանան, Եգիպտոս, 1918 թվականից նաև Հայաստան, այս մարդիկ են պահել Լենինականի որբանոցը։ Ուզում եմ նորից նկարետով մի քիչ երկար մնամ, երախտը պարտենք։ Հաջորդը խնդրեմ։ Անունները գրված են, Ձախից երկրորդը Ամերիկայի պրեզիդենտ Ֆինլին է, Վուդրո Վիլսոնից հետո ինքն եկավ, առաջինը Ձախ կողմում Ջասերընդ, Վուդրովի ներողություն, Ֆինլիից դեպի աջ New York Times թերթի խմբագիրն է, իսկ ամենաաջ կողմում Justice Sanford, Գերագույն դատարանի դատավոր։ Հարգելի հայեր, նոր տարվա օրով հիշենք ինչ են արել այս մարդիկ, որոնց ես չեմ գիտեցել, չեմ ճանաչել։ Այստեղ Ամերիկայի պրեզիդենտը հայտարարում է, սա վերաբերում է նաև նրանց, ովքեր մի երկու կոպեկ աշխատած վազում են տարբեր քաղաքներ, Դուբայ, Մումբայ, Լոս Անջելոս, միլիոններ ծախսելով, այսպես հարսանիքներ քեֆեր անելուց, նրանց կուզենայի այս նկարը մեկ անգամ եւս խորանային իմաստի մեջ։ Այստեղ Ամերիկայի պրեզիդենտը հայտարարում է Կիրակնուրյա ոսկի օրենքը, Golden Rule Sunday, ինչ է նշանակում դա, ամերիկացիներ, կիրակի օրը շատ քիչ կերեք կամ մի քուտի, խնայած փողը տվեք հայ որբերին, 17 սենտ մի որբե պահվում օրը, 25 սենտ, եթե կաթին և մեկ կտոր հացին ավելացնում ես մի բուր լոբի։ Սա կիրակի օրը քիչ կեր աղկատին, որբին, հային օգնելու, որ ազգը չվերանա։ Նոր տարվա օրով Սուրբ Ծնունդը գալով երախտագիտություն։ Հաջորդ։ Հարգելի հայեր, դուք հավանաբար տեսել եք Չարլի Չապլինի կինոն, երբ երեխան առջևից վազում էր, կոտրում էր ապակիները, Չարլի Չապլին հետևից գալիս էր եւ այդպես դրամ էր աշխատում, կարդում եք Ջակի Քոգան, այդ երեխան, որ մեջտեղը տված է, 1 միլիոն դոլար 1918-20 թվականներին հավաքել է, միաժամանակ հայտարարել է, որ ով չօգտագործող շոր ունի, բայց օգտագործելու հավաքենք, ուղարկենք Հայաստան։ Այս Ջեքի Կուգանը արել է մեզ համար։ Բոլորը տեսնում եք, ամերիկյան օգնությունն է ուղարկվում եղերնի զոհերին և փրկվող որբերին։ Հաջորդը։ Միչայլոս Դեմը կանգնած է Լոս Անջելոսի քաղաքապետը։
Գլխավոր բառը այստեղ իրազեկությունն է, իրազեկության մարդկային մակարդակ, իրազեկության աստվածային մակարդակ։ Մարդկային մակարդակը նա է, որ ես զբաղված եմ գրբելով, նյութապաշտ եմ, գնում եմ կոմֆորտի։ Աստվածայինը նա է, երբ դու ձգտում ես սուրբ դառնալ։ Սուրբ նշանակում է հոգով շարժվել։ Մարդկային իրազեկությունից, եթե մենք չանցանք աստվածային իրազեկության, Հայաստանը թալանող մարդիկ, անկախ նրանից ինչ պաշտոններ են զբաղեցրել, եթե այդ մարդը հետ չի բերում ընդհանուրից գողացածը, մենք դեռ աստվածային իրազեկությունից հեռու ենք։ Եթե աստվածայինից հեռու ես, աշխարհի վրա ազդել չես կարող։ Եթե մեր միլիոնատեր հայերը ուզում են դրսի միլիոնատերների հետ համեմատվեն, կարծում եմ սխալվում են։ Նոր տարվա օրով, Սուրբ Ծննդի օրով, հարգելի նախկին ղեկավարներ, ովքեր հարստացել են պաշտոնով, թալանով, սպանելով, դուք էլ եք մեռնելու, ես էլ եմ մեռնելու, բայց թաղվելուց առաջ կարողացեք վերադարձնել ներողամտությամբ, որովհետև եթե ազգը ինքը չհասավ աստվածային իրազեկության, մեր բոլոր ճիքերը շուշին ազատելու, հին հողերը բերելու, իջիք են կորելու։ Տրամաբանության կարիք չի, մկրտվել է պետք, դու ոգեղ են ես։ Հաջորդը խնդրեմ։ Բոլոր անհաջողություններին նախորդել է մոլորությունը տգիտության հետ։ Ոչ մեկս, ես, Վաղարշակ Փիրոսյանս նույնպես, իմունիտետ չունենք, պաշտպանված չենք մոլորությունից և տգիտությունից։ Քաջություն ունենանք, խոստովանենք։ Ինչը չես տեսել Լևոն Պետրոսյան, ինչը չես տեսել Ռոբերտ Քոչարյան, ինչը չես տեսել Սերժ Սարգսյան, ինչը չես տեսնում այսօրվա պաշտոնավարող, այստեղից է գալու ազգի փրկությունը, որովհետև դու ես փոխվում, ես եմ փոխվում, հայդատի զինվոր այդպես են դառնում, դրանք աստվածաշնչի վրա ձեռք տվող, երթվող պաշտոնյան նամանավանդ ամենաբարձրը պիտի հրաժարվի իրավաբան ունենալուց։ Եթե իրավաբան, որևէ իրավաբան պաշտպանում է նախկին նախագահին, վարչապետին, նախարարներին, ովքեր աստվածաշնչի վրա ձեռք են դրել և երթվել են, նա ինքը պետք է հրաժարվի դրանից, ոչ թե ինքը պաշտպանության կարիք չունի, անկեղծ եղի, անկեղծ եղի, գիտես ինչ է սարը, ազգը կարիք ունի քո անկեղծությանը, այլ ոչ թե խելքիդ, խելքը, միտքը, ռեակցիաներ են, ազգը թալանվել է, մեծ, մեծ հազարներով զոհ ենք տվել, այն մակարդակին, այն բարձր տեղը, որտեղ նստել են մեր ղեկավարները, այնտեղից ուրիշ կերպ է երևացել, որտեղ մոլորությամբ, որտեղ տգիտությամբ, որտեղ ստորակաշությամբ, որտեղ ընչակհաղցությամբ այդ մարդիկ իրենց համար փոքրիկ կատվի դրախտներ են ստեղծել, որ իրենց և թոռներին ապահովել են։ Հարգելի նախկին ղեկավարներ, ազգը ներդաշնակության և միասնականության համար ձեր անկեղծության կարիքն ունի ավելի շատ, քան թե խելքի։ Խելք հասկանալի է, մենք ոգեղեն ենք։ Հաջորդ։ Հարգելի հայ, եթե անկճված ես, դեպրեսիա ունես, գիծի անցյալում ես։ Հարգելի հայ, եթե անցկության մեջ ես, ներվոս ունես, ընգզայետի, գիծի ապագայում ես։ Ներկայի իրազեկություն ըմբռնելը նոր շնորհք է, աշխատում եմ իմ վրա սա անելու համար, անհատը անձնապես, ես ինքս, ազգը որպես հավաքականություն, ներկայի իրազեկության պատկերը կառուցում և շնորհակալ եմ Տիգրան ջան քեզ և մյուս մեդիայի միջնորդներին, որոնք հոյակապ մասնակետներ են բերում մեր մակարդակը բարձրացնելու իրենց էքսպերտիզայով, փորձառությամբ մեր մակարդակը բարձրացնելու, որ այդ կողմով էլ տեսնենք իրականությունը։ Հաջորդը խնդրեմ։ Հարգելի հայ, եթե ներսդ խաղաղ չէ, գիտի, իրականությունը աղավաղված է սնկալում։
Սա վերաբերվում է ինձ, Վաղաշակ Փիլոսյանին, մինչև ամենավերևում նստածին, իր ընտանիքին, ընկերներին, սա վերաբերվում է ազգային խորհրդարանի բոլոր մեր պատգամավորներին, ազգային խորհրդարանի ամբիոնը դեռևս չի դարձել խորան, խորանը իմաստ ունի, խորանը ոգեղեն է, ամբիոնը դարձել է խելքի, ջղայնության և վիրավորանքի դաշտ, դարձնենք այն խորան, անհնար է, եթե ինքդ ոգեղեն չես, ոգեղեն նախ հետո հայկական հարց, ոգեղեն նախ հետո Արցախի հարց, հաջորդը խնդրեմ. Սփյուռքահայերիս նպատակն է շրջափակված Հայաստանի և Արցախի այսօրվա տագնապալի իրավիճակի ճշմարիտ ներկայացնել աշխարհին և նրանց ուշադրությունը այս ճշմարտության վրա պահել։ Երկու բառ է կարևոր. Իմ ուշադրությունը ուր եմ դնում և որն է ճշմարտությունը։ Հաջորդը խնդրեմ։ Հաջորդը։ Մենք պետք է մեր կառավարությունների ուշադրությունը կենտրոնացնենք Արցախի հայաթափման, Հայաստանի տարածքային ամբողջականության խախտման փաստերի վրա։ Այս երկու մտքերի վրա է կառուցված, որ ազգը դառնում է միասնական։ Միասնական չի նշանակում ինձի հետևի, միասնական չի նշանակում գեդեք եկեք ես եմ տերը, միասնական նշանակում է կարողանում ես հարցը իրավաբանորեն մարդկային ձևով այնպես ներկայացնես, որ քաղաքակիրթ աշխարհը լսի քեզ։ Հաջորդը խնդրեմ։ Պահանջենք ԱՄՆ-ի նախագահից, որ իրագործի 907 բանաձևը Ադրբեջանի նկատմամբ, այլ ոչ թե ուժեզրկի այն։ Երկու խոսք։ 1991 թվականին Հայդատի շնորհիվ ամերիկահայերին հաջողվեց 907 բանաձևը մտցնել, որ սովետական միության քանդվելուց հետո միակ հանրապետությունը, որը չպետք է ստանա ամերիկայից տնտեսական կամ ուրիշ ձևի որևէ օգնություն իրեն բարձրացնելու համար իր տնտեսությունը և գոյատևելու համար, քանի ինքը չի վերացրել Հայաստանի շրջափակումը։ Ես ապշել եմ 30 տարվա մեջ, ինքս այն տգետներից եմ, որ 907 բանաձևը կա, բայց չի գործադրվում։ 2001 թվին, երբ Բաքվի նավթը սկսեց հոսել Բաքու Գեյանով և տոկոսներն ու դոլարները սկսեցին գալ, որի 40-ը գալիս է Ամերիկա, 20-ը գնում է Անգլիա, 7-ը գնում է Ֆրանսիա, 7 թե 10% գնում է Ռուսաստան, մի 15-20% է մնում Բաքվին, բայց այդքան էլ հերիք է, որպեսզի ինքը հզոր լինի տնտեսապես փողային տեսակետից։ 907 բանաձև օգնություն չտալ։ 2001 թվականից Ամերիկան ամեն տարի պրեզիդենտը ստորագրում է, որ մեկ տարով հետաձգեմ, մեկ տարով հետաձգեմ։ Եբ ես 3 ստուգեցի, թե հունվարի 1-ին Ամերիկայի նոր պրեզիդենտը, հայամետ պրեզիդենտը, որը նաև ճանաչեց ցեղասպանությունը, պիտի ստորագրի, թե չէ նորից։ Խնդրեցի Փեսայիս իրավաբան Հայկ Եղոյանին, ասեցի՝ մի հատ նայի, նայեց, ասեց՝ հայրիկ, հլը չի ստորագրած, չկա, բայց անցյալ տարի պրեզիդենտ Բայդենը քննադատել է իրեն նախորդ Թրամփին, որ ինչպես կարելի է սա ստորագրել, քննադատելուց հետո ինքն էլ է ստորագրել։ Ես հասկացա, որ Ադրբեջանի լկտիությունները գալիս է, որտև Ամերիկան ինքը իրեն չի հարկում։ Եվ հիմա այս փոփոխությունը, որ իմ մոտ է կատարվում, ես պետք է կարողանամ սա բարձնեմ այն մակարդակի վրա, եւ իմ նպատակը իրոք ամերիկահայերին այս ուղղությամբ լուսաբանելն է, որ Ամերիկա հարգի 907 բանաձևը, Լաչինի միջանցքը բացվում է Ամերիկայում, մենք պիտի կարողանանք սա անել, այնտեղ միկ դիմի զենքի, միկ դիմի անձնական հերոսությունների, սա ամերիկահայության գործն է։ Այսօր հաղորդման վերջում կա կայք էջք, որ ամեն ամերիկահայ, նույնը կարողանել Ֆրանսիա հայը, նույնը Գերմանիայում բնակող, նույնը կարողանել Ռուսաստանինը, եթե այդ երկրներն ունեն 907 բանաձևի նման բանաձև,
որ կատարի 907 բանաձևը, հարգի քո վճիռը։ Այսօրվա տվյալը դեռ չեմ ստուգել, ստորագրել է թե չէ։ 907 բանաձևը ստորագրեց, Լաչինի միջանցքը բացվում է։ Ալիևն ու Էրդողանը շատ լավ տեսնում են, որ Ամերիկան ինքը ժողովրդավարության իր սկզբունքներից նահանջել է։ Ես այն օրը հասկացա, որ Ամերիկա գալու ամենամեծ գործը ոչ թե այն, որ մի քիչ փող ես աշխատում, մասնագիտանում ես, մի քիչ բարեկամներին ես օգնում, դրանք դադարք բաներ են, պետք են, կարևոր են։ Ամերիկա գալու 1 միլիոն հանուն գաղութ ստեղծելը 907 բանաձևի գործադրումով է։ Իզեն ամերիկահայեր խաղաղ ճանապարով, ինտերնետային նամակներով, հեռագրերով Ամերիկայի պրեզիդենտ հարգի 907 բանաձևը, Լաչինի միջանցքը բացվում է։ Հաջորդը։ Չմոռանանք, սա իրականություն է։ Մենք շատ անգամ մոռանում ենք, որովհետև մենք մատենադարանով ենք մեզի հաշվում։ Մեզի հաշվում ենք այդ Նեմրութ տաղի արձաններով կամ Մայր տաճարովանի կամ Ախտամարով։ Մենք 700 տարի թուրքական ստրկության տակ ենք եղել։ 700 տարի։ Հիմիջայլոս մինչև մա չեմ հավատում, որ անի նման թակավորություն ունենանք, թակավորության նման։ Ունենանք այդպիսի պարիսմեր, դա ինչպես են շինել։ Իտ ինչ հզոր գործ է։ Կիլոմետրով 20-30 մետր լայնությամբ, 40-50 մետր բարձրությամբ պարիսմները շինել ենք, բայց մի տեղ մոլորության մեջ ենք ընկել, տգետ ենք եղել, չգիտե ինչ է նշանակում ակ կոնյու և կարա կոնյու։ Հարգելի հայեր, հարգելի Նոյան Տապանի ունկնդիրներ և լսողներ, տեսնողներ, գիտեք ինչ կա, ակ կոնյու և կարա կոնյու նշանակում է ակ կոնյու ջերմակ ոչխար առածեցնող, Ղարակոնյու նշանակում է սև ոչխար, ուրեմն ցեղեր են եղել, որոնց անունը տրվեց է ոչխարի գույնով, եւ այդ ցեղերը ամեն մեկը 100 տարի իշխել է մեր վրա։ Ընդունենք, էսի Ալիև չի, էսի Էրդողան չի, էսի Պուտին չի, մենք այդ ավելի վատ վիճակի մեջ ենք եղել, որտեղ է իմ տգիտությունն ու մոլորությունը, որ իր անունը իր ոչխարի գույնով տնողը քաղաքակրթության ստեղծած ազգին կարողացել է պահել ստրուկ։ 32 տարվա շրջափակման պայմաններում ինքնաճանաչման և ինքնակառավարման փորձերը շատ թույլ են եղել ցավոք սրտի։ Հաջորդը։ Հաջորդը։ Սա անի ամրոցն է, մտեք ինտերնետ նայեք, հաջորդը։ Հաջորդ Տիգրանջ։ Տեսեք ինչ ստացվեց։ Ձախ կողմի վերևում, այս նկարը իմ նախորդ հաղորդման մեջ դրել էի, Էրդողանը սեղմել է Մեդվեդևի ձեռքը, երկուսով պահում են Մոսկվայի պայմանագիրը 1921 թվականի։ Այդ պայմանագրում պարզ ասված, Ադրբեջանը մնում է Ռուսաստանի կազմում, Ղարսը Արտահանը Սարիղամիշը տալիս են Մասիսով Թուրքին, Թուրքիան խոստովանել է սոցիալիզմ կառուցի եւ ազատագրի մուսուլմանական ժողովուրդները իմպերիալիզմի լծից, 100 տարի հետո Էրդողանն ու Ալիևը ստորագրում են Շուշիի դեկլարացիան։ Մենակ մի փաստ թողնենք մնացած կողքի, որովհետև այդ հողերը տրված են Մոսկվայի պայմանագրով, վերևի նկարը։ Այս երկու վախկոտները վախեցել են 1921 թվականի պայմանագիրը։ Էրդողանը այնտեղ վերևում ասում է, մեր բարեկամությունը Ռուսաստանի հետ հիմնված է հայկական հողերը տալու։ Հայկական հողը մեզ եք տվել, մենք ձեզ հետ լավ ենք, այսինքն Լենին Աթաթուրք պայմանագիրն է ընկած ռուս-թուրքական հարաբերության հիմքում։ Երբենք մենք, մեր ռուսահայերը, մեր այնտեղի գիտնականները, մեր այնտեղի մասնագետները
Սա դանդաղ Էրդողանը պարզապես ոչինչ չի ուզում Պուտինից, նա մենակ ուզում է, որ հայկական հողերից չխոսի 21 թիվ, Լենինի ուզածը չեղավ, Ադրբեջանը ուզում է Թուրքիայի կողմը, հիմա մենք դառնում ենք արգելք։ Սա Ռուսաստանի հայտարարությունն է, Լենինյան մոլորումները, դերաստված օգնի Ռուսաստանին խելքի գա, որովհետև ես ուզում եմ ինքը դեռ խելքի չի եկել։ Հաջորդը։ Հաջորդը։ Տեսեք ինչ է կատարվում։ Վերջերս Պուտինի ծննդյան օրն էր։ Պուտինը հուզվել է։ Սա ինտերնետում կա, նայեք։ Թուրքական սուլտանի կնիքը, Կազանի թաթարները Պուտինի ծննդյան օրը նվիրում են իրեն, ինքն է կարծում է, թե սիրուն բան են նվիրել։ Հայեր համբերենք, մինչև ռուսները ստապվեն, միք մորանա։ Կազանում էր, որ Իվան Գրոզնին կարողացավ մոնղոլ թաթարներին ջարդել և ազատագրել ռուս ժողովրդին հարկ վճարելուց և ստրկությունից։ Աստրախանում էր, այդ երկու տեղերում են հայերն օգնել ռուսներին և արժանացել են մեկ տարվա հարկ չվճարելուն և կարմիր հրապարակում եկեղեցի ունենալու պատվին։ Ռուսաստանի այսօրվա ղեկավարը պարզ երևում է, որ խորը մոլորության մեջ է։ Ես դեմ չեմ այս նկարին, ծննդյան օրը Ռուսաստանի ղեկավարին թուրքական սուլտանի կնիկ նվիրելուց, հայեր, խնդրում եմ ձեզ, համբերեք, սա մղձավանջ է ռուս ազգի համար, մեր հարևանն է, մեծ է, քրիստոնյա է, շատ տեղեր կա իրենից են կախված, իր շնորհիվ է, որ շատ տեղերում մենք գոյություն ունենք, բայց եթե ինքը շփոթվելի ինչ անենք, համբերենք հայեր, մինչև ռուսները ստապվեն։ Հաջորդը խնդրեմ։ Կարդացեք վերևի բառը, Դև Շիրմը, Արյան Հարկ։ Սա կոչվում է մանկահավաք։ Իհարկե այս նկարը առջևից քայլողը տեսնում եք, համարտար մեծ մարդը ֆեսով, սա Ջեմալ Փաշան է, իր հետևում տեսնում եք հայ մանուկներին, որբերին, որոնց պատրաստում են թուրքական բանակի զինվոր դարձնելու։ Սա արդեն ուրիշ որբանոց է, և մանկահավաքը եղել է սովորական գործ Հյուսիս Կովկասյան ցեղերի, թուրքական ցեղերի համար, որոնք մտել են Վրաստան, Հայաստան, քրիստոնյական տեղերը, 4-6 տարեկան երեխաներին ուղղակի հավաքել տարել են, կոչվում է Դև Շիրմը, ռուսը Կովկաս գալով մեզ ազատեց սրանից։ Այո, կային իմպերիալիստական նղումներ, կային ուրիշ հարցեր, միայն սրա համար, որ ինքը կարողացավ 1.5 միլիոն, իրականում 1.700.000 չերքես, Չեչեն և մյուսներին, Հյուսային Կովկասից, տեղափոխել, քշել, արտաքսել, ինչպես ուզում եք ասել, ոմանք ասում են նաև ցեղասպանություն, երբ այդ ցեղերը այնտեղ քչացան, մանկահավաքը, մեր երեխաների հավաքել տանել և թուրքական բանակի զինվոր դարձնելը, նաև իհարկե ուրիշ գործերել են տվել իրենց, Դև Շիրման վերացվեց Ռուսաստանից։ Հարգանք այդ կատարող ռուսին, գիտենալով հանդերձ, որ ինքը նաև իմպերիալ է։ Հաջորդը։ Հաջորդը խնդրեմ։ Հաջորդը խնդրեմ, ձախ կողմինը մեր եկեղեցին է, սրան արժանացել են Կազանի թաթարներին ռուսական զորքի կողմից ճախճախելու և ստրկությունից ազատվելու։ Իմի չայլոց չմորանանք, Ղրիմի թաթարների թերթը լույս է տեսնում հետևյալ խորագրով։ Հիշեք, ռուսները թաթարների ստրուկն են եղել 300 տարի, և այսօր այդ թաթարը թուրքական կնիք է նվիրում Պուտինին, և նա ուրախ է, որ նվեր ստացե առանելու ինչ են տվել։ Սա մեծ ամկում կարելի ասել, որ այս հարցը կազմակերպողները ստորացրել են
Ռուսաստանին։ Ես այդպես եմ կարծում։ Հաջորդը։ Ես շփոթված եմ Մարքս Լենին իմ ստացմունքների հետ, թե ստացմունքների ձենքում ինչ կա, եթե հասկացա լավ, բայց ավել չպտի ասես, որտև միտքը իրականության է տեսակետից ճիշտ արտացոլողը չի, ավելի լավ կնի ասենք մարդը և ոգտագործենք իրազեկություն բառը։ Հաջորդը։ Հաջորդը։ Հարգելի հայեր, մի երևույթ կա, նոր տարվա շնորհարարանքի հետ ուզում եմ ձեզ ասեմ, տրանսցենտ նշանակում է, կարողացի զգացականից այն կողմ գնաս, այդ բնական վիճակից զանց լինես, այնտեղը, որ առիթ կա, ստացվում է մի պահ, մի հնարավորություն, որ դու ոգեղենի հետ կապվես, եթե միտքդ կանգնեցնել չես սովորել, մտքի կանգնեցնելով է, որ կարողանում ես տրանսցենտ լինես, որովհետև զգացմունքները ինտեգրացվում են մտքի մեջ, միտքը կանգնեցնողը զգացումի վրա կարողանում է կոնտրոլ ունենալ։ Մեզ սա շատ է կարևոր, որպեսզի մենք զգացականով չգնանք մոլորության, լռության կամ վայրենության։ Բնազանց վիճակը հասկանանք ինչ է։ Աշխատում եմ իմ վրա, այսօրվա հաղորդումը պատրաստելուց ես զգացի, դա բավական դժվար է, որովհետև մտքերը անընդհատ խուժում են գլխիս մեջ, որը դնեմ, որը հանեմ։ Հաջորդը։ Պաստորեն ավարտվեց սլայդները և մենք արդեն գերազանցել ենք մեր ժամանակը։ Ինձ մնում է միայն շնորհակալություն հայտնել հետաքրքիր զրույցի համար և խոստանալ, որ եթե էլ ասելիք կա, ապա ապագայում մենք կանենք նման հաղորդումներ։ 97-ը Բանաձևը և Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի բարձրացնել այսօր Լաչինի Միջանցքի և Մեղրիի հարցը լուծողնե լինելու։ Ամերիկա հայերիս համար առաջին նպատակը հիմա մեր ընտրյալներից պահանջելն է, որ Ամերիկան ինքը հարգի իր պրեզիդենտի ստորագրությունը, իր մեծ կնիքը և Հայաստանի կառավարությանը կխնդրե ուղղակի իր շուրջը հավաքել փայլուն մտավորականներին, ովքեր հայ-ռուսական, հայ-անգլիական, հայ-գերմանական, հայ-թուրքական, հայ-ամերիկյան մասնագետներ են, նաև արցախյան հարցի մասնագետներ եւ այլն։ Ցավոք սրտի, հայ դատ բառը չի օգտագործվում մեր վերնախավի կողմից, ցավոք սրտի խորհրդատուների կազմում ես չեմ տեսնում այն հզորությունը, որը մեր ազգը ունի։ Տիգրան ջան, մոտ կեսը մնաց այսօրվա պատրաստածից, թողնենք մյուս անգամվա համար։ Թողնենք մյուս անգամվա համար։ Սիրելի բարեկամներ, սրանով ես ուզում եմ այսօրվա հաղորդումը ավարտել։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, բայց ամենակարևորն է, որ մենք չմոռանանք, որ հիմա Արցախը գտնվում է ծանր վիճակում, Լաչինի Միջանցքը փակ է, և քանի Լաչինի Միջանցքը չի բացվել և մեր հայրենակիցների օդը չի շարունակել, չի դադարել փակված լինել, ես խնդրում եմ բոլորի ձեզնից կախված ամեն մի միջոցով օգտակար լինեք, որպեսզի օր առաջ այդ ճանապարհը բացվի։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։